Ավետիս փոխքաղաքապետերի հարց, ուրեմն 10-րդ հարցը փոխքաղաքապետի ընտրության հարցն է։ Ավետիս Գուրգենի Առաքելյանին Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Գյումրի քաղաքի ղեկավարի առաջին տեղակալի տեղակալ նշանակելու մասին։ Զեկուցող Հաչ Հախոյան։ Ղեկավարվելով տեղական ինքնակառավարման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 57-րդ հոդվածի առաջին երրորդ մասերով Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Գյումրի համայնքի ավագանու քննարկմանն է ներկայացվում Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Գյումրի համայնքի ղեկավարի ներկայացմամբ Ավետիս Գուրգենի Առաքելյանին Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Գյումրի համայնքի ղեկավարի առաջին տեղակալ նշանակելու հարցը։ Կխնդրենք խմբակցությանը ներկայացնել թեկնածուին։ Ուրեմն, ներկայացնում եմ Ավետիս Գուրգենի Առաքելյանի ինքնակենսագրությունը։ Միկրոֆոնը մոտիկ բեր։ Ամբիոն եկեք, ամբիոն կա, հա, ամբիոն եկեք, ամբիոն։ Մենք մի հատ լավ ընկեր ունեինք, ամբիոնին ասում էր ամբոն։ Սեդրակ ջան, անվտանգությամբ։ Փորձեմ։ Դուք կապ չունեք։ Հա, ես կապ չունեմ։ Ուրեմն ներկայացնում եմ Ավետիս Գուրգենի Առաքելյանի ինքնակենսագրությունը։ Ավետիս Գուրգենի Առաքելյանը ծնվել է 1995 թվականի հոկտեմբերի 20-ին Լեննագան քաղաքում։ 1993-ից 2003 թվականներին սովորել և ավարտել է Գյումրու թիվ 14 միջնակարգ դպրոցը։ Մի րոպե սպասի, մի րոպե սպասի։ Էս բանը չի աշխատում, ով է մեր աղջիկը վրա։ Գրետան, մի հատ նայեք, որովհետև չի։ Լավ, ոչինչ։ Հա, ոչ։ Բան կա, կնոպկա կա։ Միացած է, լավ չի։ Միացած է։ Ես փորձեմ բարձր խոսել։ Չարը բարուն հակառակ։ Մի բան կա, բան չէ։ Բոլորը գիտեք, բան է։ Շարունակեմ։ 2003-2008 թվականներին սովորել և ավարտել է Հայ ոստիկանության ակադեմիայի ներքին զորքերի ֆակուլտետը, ստանալով հրամանատար մանկավարժի որակավորում։ Կրթությունը ներառում է նաև պարտադիր զինվորական ծառայությունը։ 2008 թվականին ավարտել է աշխատանքը Հայ ոստիկանության ներքին զորքերում որպես դասակի հրամանատար լեյտենանտի կոչումով։ Նույն թվականին ընդունվել է Երևանի պետական համալսարանի իրավագիտության ֆակուլտետի հեռակա բաժինը։ 2009-2011 թվականներին աշխատել է Շիրակի մարզի ոստիկանությունում, որտեղ ունեցել է պաշտոնի բարձրացում, զբաղեցնելով ՀՀ ոստիկանության Շիրակի մարզային վարչության քարտուղարության պետի պաշտոնը։ 2011 թվականին սեփական դիմումի համաձայն դուրս է եկել ոստիկանության համակարգից ավագ լեյտենանտի կոչումով։ 2012-21 թվականներին անցել է աշխատանքի Գազպրոմ Արմենիա ՓՊ-ում որպես ճարտարագետ-չափագետ։ 2016-2021 թվականներին Գյումրի քաղաքի տեղական ինքնակառավարման ընտրություններում ընտրվել է ավագանու անդամ։ 2021 թվականի հունիս ամսին դուրս է եկել աշխատանքից սեփական դիմումի համաձայն։ 2022 թվական մարտ ամսից Գազպրոմ Արմենիա ՓՊ-ում վերանշանակվել է նույն պաշտոնին։ 2025 թվականի ապրիլի 16-ից հանդիսանում է Գյումրի համայնքի ավագանու անդամ, Հայաստանի կոմունիստական կուսակցության խմբակցության ղեկավար։ Ամուսնացած է, ունի երկու զավակ։ Շնորհակալություն։ Դուք նստեք։ Հարցեր, հարցեր Ավետիս Առաքելյանին, հարցեր ունեք, ելույթներ ունեք, եթե ունեք, համեցեք։ Եթե չունեք, համեցեք, պարոն Առաքելյան։ Լսում եմ, հարցեր կան։ Չէ, եթե հարցեր լինի, ձեզ կասեն, ձեր խոսքը մի երկու բառով այդպես ուղղակի սովորական։ Եթե ուզում եք ելույթ ունենալ, ասեք։ Ելույթ, եթե կարելի է, պարոն քաղաքապետ, բանից հետո, ընտրությունից հետո։ Ընտրությունից հետո, բարի, բարի։ Հարցեր ունեք։ Ելույթից հետո, բարի։ Ելույթ չկա ելույթից հետո։ Չէ, հիմա Չէ, հիմա մենք մի հատ քվեարկության պետք է դնենք։ Մի րոպե սպասեք, մի հատ դնենք քվեարկության, երբ որ ընտրվի մարդը իր խոսքը կասի։ Իր ելույթը կունենա անպայման։ Դնենք քվեարկության, հետո ելույթ ունենա, այդպես չի։ Հետո հարց չեն կարող։ Հիմա ուզում եք ելույթ ունենալ, ո՞նց եք ուզում։ Կարգը այդպես է։ Ավետիս ջան, համեցեք։ Սիրելի ավագանու ներկա անդամներ, Գյումրու սիրելի բնակիչներ, պարոն քաղաքապետ, շնորհակալ եմ առաջադրման համար, շնորհակալ եմ նաև խմբակցությանը առաջադրման համար։ Պարտավորվում եմ ընտրվելուց հետո ինչ պարտականություններ որ ստանձնելու եմ, կատարել բարձր որակով, խղճով և հանուն Գյումրի քաղաքի և Գյումրու ազգաբնակչության։ Եթե այլ հարցեր կան, պատրաստ եմ պատասխանելու։ Բարի։ Հիմա մենք հարցեր պետք է տանք, թե ոնց, թե եթե կան հարցեր տվեք պարոն Առաքելյանին։ Համեցեք, ով ուզում է իր հարցերը տալ։ Նստեք, քվեարկության դնենք, պարոն Առաքելյան։ Արթուրը չունի հարցեր, չէ՞։ Ես ուշադիր եմ նայում։ Ովքեր են կողմ, որ Ավետիս Առաքելյանին ընտրենք Գյումրի քաղաքի քաղաքապետի տեղակալի առաջի տեղակալի պաշտոնին։ Խնդրում եմ ձեռք բարձրացնել։ Ովքեր են կողմ։ Ովքեր են դեմ։ Ովքեր են ձեռնպահ։ Ներկայացրեք։ Կոմունիստական կուսակցություն 8 կողմ։ Մեր քաղաքը խմբակցություն 5, 4 կողմ։ Հայաստան դաշինք 2 կողմ։ 9003 կողմ։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցություն ձեռնպահ 13։ Թվերն ասեք։ 17 կողմ, 13 ձեռնպահ, որոշումը։ Բարի։ 17 կողմ, մի քիչ բարձր ասա։ 17 կողմ, 13 ձեռնպահ։ 13 ձեռնպահ, դեմ չկա։ Շնորհավորում ենք Ավետիս Առաքելյանի։ Շատ, շատ պատասխանատու Գյումրի քաղաքի փոխքաղաքապետի պաշտոնին։ Կապ չունի, որ Ավետիսը, Առաքելյան Ավետիսը իմ փեսան է, ես շատ պատասխանատու եմ ու շատ պահանջելու եմ իրենից ավելի շատ, քան որևիցե մեկից։ Ինձ հետ աշխատելն է մի քիչ և հեշտ է, և դժվար է, ասեմ ձեզ, շատ դժվար է ինձ հետ աշխատելը։ Հա, ուրեմն այնպես գիտեցեք, որ ես շատ խիստ եմ լինելու յուրաքանչյուր հարցի վերաբերյալ, ոչ թե այսպես բանով եմ ասում, այլ իրոք այդպես։ Շնորհավորում ենք, հիմա Ավետիս ջան, էլ ինչ կա, բան։ Շնորհակալություն եմ ուզում։ Համեցեք, համեցեք։ Շնորհակալություն եմ հայտնում նախ առաջինը Տեր Աստծուց, Ամեն։ որ կարողացա հասնել այս բարձրաստիճան պաշտոնին։ Շնորհակալություն եմ հայտնում ինձ կողմ քվեարկած բոլոր ավագանիների անդամներին։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզանից, պարոն քաղաքապետ, վստահության և առաջադրելու համար։ Ամեն գիտելիքս, ջանքս ներդնելու եմ հանուն այս պատվաբեր պաշտոնի և հանուն մեր քաղաքի և գյումրեցիների կատարել այն ամենը, ինչ իմ ուժերի ներածի չափ է և առավելագույնը։ Շնորհակալ եմ բոլորից։ Ապրես։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։